արտանագրվել է աջակցաների կողմից կատարված կատարվող հանցագործությունների նվազում 32 դեպքով նախորդ տարվա համեմատությամբ նվազել են երևի կհետաքրքրի մեր լրագրողներին, որ ինչ կոնկրետ ինչ հանցատեսակներ նախորդ տարի 8 դեպք, այս տարի 3-ը, ավազակային հարձակումը 6 դեպք, այս տարի 0, այսինքն մինուս 6-ով, սպանությունը 2, այս տարի 0, գողությունը 114, այս տարի 102, խարդախությունը անցյալ տարի մի դեպք ենք ունեցել, այս տարի էլ մի դեպք է, զենքի կրելը 9 դեպք է եղել 2010 թվականի 5 ամիսներով, այս տարի 1-ն է, ուրեմն խուլիգանությունը փաստորեն անցյալ տարի եղել է 4, այս տարի 6, պլյուս 2 դեպքով է աճել, թմրանյութերի օգտագործումը անցյալ տարի 0 եղել, այս տարի 3, պլյուս 3 դեպքով, ընդհանուր առմամբ ուրեմն հանցագործությունների քանակը 169 դեպք, ուրեմն այս տարի 201 դեպք, նախորդ տարի մինուս 32. Ունենք խնդիր վարքի շեղումներ ունեցող աղջիկների հետ, վարքի շեղումներ, որոնք որ չեն զբաղվում մարմնավաճառությամբ, բայց միանշանակ վարքի շեղումներ ունեն և հանդիպում են տարբեր տղաների հետ և ոչ իրենց տարիքին համապատասխան, ուրեմն այստեղ խնդիր կա, իսկապես այս աղջիկների վերականգնողական աշխատանքների խնդիր ունենք, որտեղ պետք է աջակից լինեն, մեծ աջակցություն ցույց տան մեր հոգեբանները, շատ դեպքերում մայրը չի ընդունում երեխային, չի ուզում, ինքն է վանում երեխային, ինքն է տանից անում երեխային և շատ դեպքերում էլ աղջիկը հենց ինքը չի ուզում տուն գնալ, չի վերադառնում տուն, այսինքն այստեղ մենք անելիք ունենք, այստեղ մենք աշխատանք ունենք այս շեղվող վարքագիծ ունեցող աղջիկների հետ կապված։